Երեք պաշտպանության նախարարությունից հայտնեցին, որ զինծառայող շարքային Հայկ Արամի Պետրոսյանը ստացել է հրազենային մահացու վիրավորում։ Ըստ նախնական տվյալների, զինծառայողը մահացել է իրեն ամրակցված ինքնաձիգից, գլխի շրջանին արձակված կրակոցից ստացած վնասվածքի հետևանքով։ Իրականացվում է նախաքննություն, կատարվել է դեպքի վայրի զննություն, հարցաքննվել են մի շարք զինծառայողներ։ Պաշտպանության նախարարությունից նաև հայտնել են, որ Խնածաղ գյուղի մոտակայքում ձնահյուսի պատճառով Պաշտպանության նախարարության ու ազմակնիշի ավտոմեքենան գլորվել է ձորը, ինչի հետևանքով մահացել են պայմանագրային զինծառայողներ Զորան Թրանտի Արզումանյանը և Զորակ Սամվելի Երանոսյանը։ Երկու զինծառայողներ էլ տարբեր վնասվածքներով տեղափոխվել են հոսպիտալ։ Վնասվածքներ ստացած զինծառայողների վիճակը գնահատվում է բավարար, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Գեղարքունիքի մարզի Ազատ գյուղում հունվարի 19-ին զինվորների կացարանում բռնկված հրդեհի հետևանքով մահացած զինծառայողների հարազատները այցելել են կառավարություն, հեռախոսահամարներ վերցրել հետագա քայլերի մասին իմանալու համար։ Մահացած զինծառայողների հարազատները պահանջել են հանդիպում Նիկոլ Փաշինյանի ու Սուրեն Պապիկյանի հետ։ Նրանք պահանջել են նաև, որ իրենց տրամադրեն ԴՆԹ փորձագնությունների արդյունքները, մանրամասն ասեն երեխաները ոնց են քննել, որ այրվել են և ով է այնտեղից նրանց հանել։ Եղած դեպքում նրանք արտաշիրիմում կպահանջեն։ Արցախի ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը շնորհավորական ուղերձ է հղել Արցախյան ազգային ազատագրական պայքարի Ղարաբաղյան շարժման 35-րդ տարեդարձի արթիվ։ Նրա խոսքով Ղարաբաղյան շարժման իրավաքաղաքական գագաթնակետը 35 տարի առաջ այսօրն էր։ Թովմասյանը վստահ է, արեստացին դժվարությունները ևս կհաղթահարվեն։ Արցախցու կամքը վճռական է, նրանք շարունակելու են ապրել պատմական հայրենիքում։ Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից հայտնել են, որ նախագահ Արայիկ Հարությունյանը Արցախյան շարժման 35-ամյակի արթիվ բարձրաստիճան պետական այրերի ուղեկցությամբ այցելել է Ստեփանակերտի քաղաքային ուսահամալիր և հարգանքի տուրք մատուցել։ Իշնորավորական ուղերձում նա նշել է, որ պարտավոր ենք անել ամեն ինչ, որպեսզի իրականություն դառնան մեր հերոսների նպատակները։ Նա վստահ է, արժանապատվորեն կհաղթահարեն բոլոր դժվարություններն ու կյանքի կկոչեն համազգային ծրագրերը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ևս ուղերձ է հղել Ղարաբաղյան շարժման 35-րդ տարեդարձի արթիվ։ Նրա խոսքով 35 տարի անց էլ Լեռնային Ղարաբաղի հայությունը կանգնած է լրջագույն մարտահրավերների առաջ։ Այսօր էլ մեր հայրենակիցները գտնվելով շրջափակման մեջ ստիպված են իրենց իրավունքների ու անվտանգության պաշտպանության կամքն արտահայտել։ Նրա խոսքով Հայաստանը շարունակելու է անել ամեն բան արցախահայության սոցիալ-տնտեսական խնդիրները լուծելու, անվտանգային մարտահրավերները հաղթահարելու համար։ Ռուս խաղաղապահները մարդասիրական ակցիա են անցկացրել Ստեփանակերտ քաղաքի երեխաների համար։ «Մենք միասնական ենք» բազմաց նախագծի կողմից ուղարկվել է հումանիտար բեռ։ Ռուս խաղաղապահները Լաչինի միջանցքով 35 տոննա պարենամթերքը հասցրել են Ստեփանակերտ։ Ռուս խաղաղապահները սննդի փաթեթներ են բաժանել դպրոցի աշակերտներին և անապահով ընտանիքներին։ Մարդասիրական օգնություն են ստացել նաև մանկատներից մեկի սաներն ու դաստիարակները։ Բեռում եղել է պարենային փաթեթներ, ալյուր, արևածաղկի ձետ, ձավարեղեն, պահածոն, շաքարավազ, թխվածքաբլիթներ, խտացրած կաթ, մուրաբա և հյութ։ Արցախի բնակարանային հարցերի կոմիտեն հայտնել է, որ սննդամթերքի և առաջին անհրաժեշտության ապրանքների որոշ տեսակների վաճառքի ու ձեռքբերման համար կտրոնների տրամադրումը վերսկսվել է։ Սպասարկման կետերը գործելու են մինչև 19:00։ Կոտայքի մարզային ճգնաժամային կառավարման կենտրոն ահազանգ է ստացվել, որ Քասաղ գյուղի Թումանյան փողոցի երկհարկանի տներից մեկից լսվել է պայթյունի ձայն։ Պարզվել է, որ տան խոհանոցում տեղի ունեցել պայթյուն հրդեհի բռնկմամբ։ Խոհանոցում այրվել է կահույք, մասամբ ջերմահարվել է գույքը, կոտրվել են պատուհանի ապակիները և փլուզվել է տանիքի մի հատվածը։ Տուժածները հոսպիտալացվել են։ Ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի փրկարար ծառայության փոխգնդապետ Հարի Աղրամանյանը ասուլիսում ասել է, որ հայ փրկարարները Սիրիայում և Թուրքիայում երկրաշարժի փլատակներից դուրս են բերել զոհերի 20 մարմին և 3 տուժածի։ Փրկարարները Սիրիայում տեղի հայ համայնքի համար անցկացրել են նաև ուսուցողական դաս, ինչպես գործել երկրաշարժի դեպքում թեմայով։ Հայաստանի երկու օդանավակայաններում ուղևորահոսքը 2022 թվականին կազմել է 3.698.256 մարդ, 2021 թվականին նույն ցուցանիշը կազմել է 2.381.680 մարդ, ուղևորահոսքը աճել է 1.316.576 մարդով կամ նախորդ տարվա համեմատ 55%։ Կտրուկ փոփոխությունը կապված է ուկրաինական հակամարտության ֆոնին Ռուսաստանից քաղաքացիների տեղաշարժի հետ։ We'll be right back.